Հենց այս պահին, որ ասեն գնում եք, ես այս վիճակով կվազեմ ինտու։ Պատերազմից հետո Արցախից տեղահանված ընտանիքներից մեկն է նաև Կարինեի ընտանիքը, որը Քաշաթաղի շրջանի Հայկազյան համայնքից տեղափոխվել է Գորիս։ Հիշում է, թե տարիների ընթացքում որքան դժվարություններ են կրել, մինչև կարողացել են ունենալ իրենց երազանքի տունը։ Զբաղվում էինք սկզբից հողագործություններ, հետո կամաց-կամաց դա արդեն զարգանում էր գյուղը։ Լույս չունեինք սկզբից, որ գնացել էինք, 10 տարի մենք լույս չէինք ունեցել։ Մենք փոքր, այսպես հեռուստացույց ունեինք, հիշում եմ, ակումուլյատորները դնում էին, տանում էին մինչև կուբատլու, այդ լիցքավորում էին, նորից բերում էին երկու այդ հեռուստացույցը մի ժամ կամ կես ժամ, դիհարկը չէի կարա այդ վայելեիր առավոտից մինչև երեկոն։ Հիմա ընտանիքի համար այս տան պատերից ներս ապագան առավել անորոշ է, քան այն օրը, երբ հարկադրված էին լքել իրենց տունը։ Արցախի իրենց տան կարոտը առնում են հեռախոսի մեջ մնացած մի քանի նկարներով։ Արցախում զերոից սկսել ենք մինչև շատ լավ կյանքով ապրելը, այդի գիտես շատ դժվար է, ստեղծես մի տեղ, գնաս նորից այդ թողնես այդպես, գնաս մի տեղ նորից ստեղծես, նորից այդ թողեցինք, նորից կանք այստեղ ստեղծենք։ Հայաստանյան ներքաղաքական իրավիճակը զահատեստում է Կարինեին, ասում է, որ անգամ չի ցանկանում լուրերին հետևել, իր համար նոր զբաղմունք է գտել, նախընտրում է քաղաքական լուրերին հետևելու փոխարեն համացանցի ցելունագործություն սովորել։ Ամեն մի թելս այսպես գցելուց իմ մի միտքն է, իմ մտքիս մի թելն է։ Հիշում եմ իմ Արցախս, որ այն ժամանակ այնտեղ էլ էի գործում, մեկ-մեկ ընկնում եմ մտքի տակ, գործում եմ, չգիտեմ ինչ եմ գործում, նորից տեսնում եմ սխալ եմ գործում, նորից քանդում եմ։ Քաղաքական դաշտ ընդհանրապես չեմ ուզում մտնեմ, բայց ես շատ մեծ ցավ եմ ապրում, որ մեր բարձրաստիճան ղեկավարները իհարկե աթոռի համար են կռվում, մեջտեղը դժվում ենք մենք մեր գյուղացիներով, մեր քաղաքացիները, ես չեմ ընդունում այդ ճիշտ, որովհետև այն ժամանակ, որ պատերազմ էր, իմ զինվորի կողքին ոչ մեկը չկար կանգնած։ Ես չէի ուզենա ինք Ադրբեջանի կազմում լեր, թեգուս ինքնավար չլինի Հայաստանի միանա, թեգուս ինքնավար լինի, բայց ոչ Ադրբեջանի կազմին։ Ընտանիքն ապրում է Վարձով, դեռևս տան համար փոխհատուցում չեն ստացել, չգիտեն էլ, եթե ստանան, որտեղից պետք է տուն գնեն։ Հույսը չեն կորցնում, սրտի մի անկյունում փայփայում են այն միտքը, որ գուցե մի օր կվերադառնան իրենց տուն։ Եկան Գորիս, մտածելով, որ Գորիսը իմ Արցախից մոտ է, մի օր երևի կգնանք իմ Արցախ, որովհետև Արցախը իմ սիրտն է, Արցախը ինչպես հղեկինը իր կրծքի տակ կրում է երեխային, այնպես Արցախը մենք ենք կրում։ Գորիսի մամուլի ակումբ, Ռեգիոն 5+ համար։